Зачем тебе большая авиация? Поедем ко мне домой. Мама долму готовит. Ты любишь долма? Нет. Потому что у вас не умеют готовить долма. А настоящий долма... Робик, дорогой, только теперь не скажи, что у нас и сацивы не умеют готовить. Եթե որևիցե մեկը ձեզ ասի, թե ինքը խտրականություն չի դնում սննդի ընտրության հարցում, չհավատաք։ Չհավատաք, որովհետև դա ֆիզիոլոգիապես անհնար է։ Յուրաքանչյուր առողջ մարդ սննդի ընտրության հարցում ունի իր նախասիրությունները, իսկ յուրաքանչյուր ազգ գերադասում է այն սնունդը, որն առավել սիրելի է նրան։ Այլապես ժողովուրդների մեջ չէր ծնվի կամ չէր առաջանա սննդի եւ սնվելու մշակույթը։ Բարև ձեզ։ Եթերում հայկական հետքն է, իսկ այսօրվա թեման խոհանոցը։ Ազգային խոհանոցը։ Ասելով խոհանոց պետք է հասկանալ կենսագործունեության բովանդակ մի համակարգ, որ կոչված է կանոնավորելու մարդու ֆիզիկական գոյությունը ապահովող ամենագլխավոր պարագայի՝ սննդի ճիշտ պատրաստելու եւ ընդունելու ընթացակարգը։ Սա ենթադրում է գործողությունների ամբողջ մի հերթականություն, սկսած համապատասխան սննդատեսակների հայթայթումից ու ընտրությունից մինչև մշակում, մատուցման ձև եւ ճիշտ օգտագործում։ Այժմ արդեն դառնալով սպეციფիկ եւ բավականին բարդ մի ոլորտ, որում հավասարապես տեղ ունեն թե տեխնոլոգիան, թե ստեղծագործական շնորհը եւ թե անհրաժեշտ գիտելիքները, խոհանոցն իր կայացման համար պարտական է պատմական օբյեկտիվ իրողություններին, բնակլիմայական պայմաններին, որոշ դեպքերում էլ պարզկա պատահականությանը։ Սկզբնական շրջանում ճաշացանկի մեջ ներառելով այն ամենն, ինչ կարելի է ուտել եւ մարսել, մարդն ակամա, չգիտությամբ, բալանսավորեց իր օրգանիզմի համար անհրաժեշտ կենսանյութերի չափաքանակները։ Ըստ առիթների փոխնեփոխ օգտագործվող միսը, վայրի մեղրը, զանազան արմատները, պտուղներն ու բուսական հյութերը ապահովեցին սպիտակուցների, կալցիումի, ածղաջրերի, ճարպերի ճիշտ վերաբաշխումը։ Ըստ երևույթին իսկական իմաստով սնունդ պատրաստելու համար առաջին ազդակը դարձավ կրակի գյուտը։ Կրակը սննդի մարսելիությունը հեշտացնելու, ապա համային հատկությունները բարելավելու լավագույն միջոցն էր։ Քիչ դեր չունեցավ նաև դիսբակտերիոզը, որովհետև կրակի հարուցած բարձր ջերմաստիճանը ի վիճակի էր չեզոքացնել հում սննդանյութերի մեջ եղած որոշ մանրեների ու քիմիական կոնցենտրատների բացասական ազդեցության հնարավորությունը։ Սակայն թեև արկա էր արդեն սնունդի բազմազանությունն ու կրակի վրա այն որոշակիորեն մշակելու հնարավորությունը, այնուամենայնիվ դեռ ձևավորված չէր բուն խոհանոց ասածը։ Այն պիտի ծագեր ավելի ուշ, ստույգ ասած գյուղատնտեսական համակարգի կազմավորման հետ միասին, իբրև վերջինից ածանցյալ հետևանք։ Հացահատիկի, կաթնեղենի, ինչպես նաև աղի հիմնավոր կիրառումը հիմք դրեց դասական իմաստով ազգային խոհանոցների պատմությանը։ Աղը բառացիորեն ոսկու գին ուներ ամբողջ հին աշխարհում, եւ այդ տենդենսը շարունակվում էր ընդհուպ մինչև 20-րդ դարի սկիզբը, երբ տեխնոլոգիական նորագույն միջոցներով վերջապես հնարավոր դարձավ հանքավայրերից կորզել այդ կարևոր միներալի մեծ չափաքանակներ։ Պետական համակարգերի ձևավորումով խոհանոցի պատմությունը թևակողում է իր համար մի նոր կարևորագույն շրջան։ Նախ որոշակի տարածքներում հիմնավորապես հաստատված էթնիկական միավորումները վերջնականապես յուրացրեցին իրենց բնակեցման վայրերի ընձեռած բոլոր սննդատեսակներն ու դրանք աճեցնելու, բազմացնելու միջոցները։ Ապա իրենց ծանրակշիռ խոսքն ասացին կրոնները, որոնք ոչ միայն խրախուսում կամ չէին խրախուսում այս կամ այն սննդատեսակի կիրառումը, այլ ուղղակիորեն ձևավորում էին ծիսատոնական խոհանոցը, որի բաղադրատոմսերը սպրդում էին առօրյա կյանք։ Վերջինիս վառ օրինակն է սեմիտական ցեղերի, ապա նաև մահմեդականության վրա դրած արգելքները խոզի մսի օգտագործման վերաբերյալ։ Եվ վերջապես աննախադեպ զարգացում ապրեց առևտուրը, հնարավորություն ընձեռելով ժողովրդին փոխանակել թե իրենց խոհարարական փորձը եւ թե ուղղակիորեն սննդատեսակները։ Մասնավորապես մեծ արժողություն ունեին զեյթունի ձեթը, ապա համեմունքները։ Հայտնի է, որ օրինակ հնդկական պղպեղի տեսակները աննախադեպ մեծ պահանջարկ ունեին հին աշխարհում։ Այդ համեմունքների հանդեպ մարդկանց ունեցած սերը ստիպում էր վաճառականներին հազարավոր մղոններ կտրել Հնդկաստան տանող ճանապարհներին։ Պղպեղը հարգի էր նույնիսկ այն աստիճան, որ հաճախ պատմական կուրիոզների պատճառ էր դառնում։
Մեր թվարկության 5-րդ դարում բարբարոս Գոթերի հսկայական բանակը պաշարել էր Հռոմը։ Գոթերի թագավորը վերջնագիր էր ներկայացրել հավերժական քաղաքի բնակիչներին, սպառնալով հիմնահատակ ավերածությամբ, եթե հռոմեացիք որպես հարկ չվճարեն իրեն այնինչ քանակությամբ ոսկի, կաշի, ապա կարծում եք ինչ, դե իհարկե ոչ ավել, ոչ պակաս, պղպեղ։ Թեև ոսկու առումով հռոմեացիք խնդիրներ չունեին, բայց ահա պղպեղի համար հարկ եղավ հիմնավորապես տնտղել պահեսները, այլապես գոթերի նշած պղպեղի քանակից մի բուռ պակաս լինելու դեպքում իսկ իրենց հոյակերտ քաղաքը կմատնվեր ավերումի։ Իսկ առհասարակ Հռոմը համարվում էր հին աշխարհի խոհանոցային ճաշակի գլխավոր թելադրողը։ Նվաճած հարյուրավոր ժողովուրդների ուտեստային հազարավոր բաղադրատոմսերն ու սննդատեսակները հանգամանքների բերումով ներկրվում էին տիեզերակենտրոն այս քաղաքը, որտեղ սինթեզվելով ու համադրվելով միմյանց հետ արդեն նորացված ու հարստացած կրկին շրջագայության էին ելնում կայսրության ծայրամասերով։ Եվրասիական խոհանոցների վրա այդ քաղաքի գործած ազդեցությունն այնքան նշանակալից էր, որ պահպանվել է նույնիսկ մինչ օրս։ Եվ իսկապես, ում մտքով կանցներ, որ օրինակ հանրաճանաչ բորշը իրականում ոչ թե ուկրաինական ապուր է, այլ հռոմեական, ու սկզբնապես այն Հռոմից անցել է Բյուզանդիա, ապա նոր միայն այստեղից Կիևյան Ռուսիա։ Բարձրաշխարհիկ խոհանոց ասածը ծագել է հենց Հռոմում, ավելի ստույգ հռոմեական պատրիկների ճոխ առանձնատներում։ Այստեղ գլխավորապես այլազգի ստրուկներից կազմված խոհարարների բազմությունը իրենց տերերին էր մատուցում մեկ ճաշի ընթացքում մի քանի տասնյակ ուտեստներ, որոնցում համադրված էին թռչնեղենը, ձկնեղենը, մսեղենը, խավիարները, բանջարեղենը, միրգը, պանրեղենը, գինին ու բազում տեսակի զովացուցիչ ըմպելիքներ։ Հռոմեական էթիկետի կանոնների մեջ չէր մտնում նույնիսկ որոշ ուտեստներից հրաժարվելը, ուստի նրբաճաշակությունն այստեղ պարադոքսալ կերպով համատեղված էր որկրամոլության հետ։ Այդ իսկ պատճառով ֆիզիոլոգիապես չկարողանալով տեղավորել ամբողջ կերածը հռոմեացիք ճաշում կամ ընտրում էին կիսապարկած դիրքերով եւ մշտապես կողքները պահում էին թասեր կերածները փսխելու ու ստամոքսում մատուցվող նոր ճաշատեսակների տեղ թողնելու համար։ Այդպիսի խելացնոր մի խնջույք նկարագրել է հռոմեացի երգիծաբան Պետրոնիուսը իր սատիրիկոն գրքում, ուր պատրիկների բարքերը ծաղրելուց բացի խոհանոցի պատմության համար արժեքավոր տեղեկություններ է հաղորդել։ Ընդհանրապես որկրամոլությունը չունի եւ ոչ մի կապ ազգային եւ դասական խոհանոցների ստեղծած մշակույթի հետ։ Ընդհակառակը աշխարհի բոլոր խոհանոցները իրենց սկզբունքային համակարգի մեջ զետեղել են, ապա անվերապահորեն հետևել մեկ գլխավոր օրենքի՝ ամեն ինչ չափի մեջ եւ ի նպաստ առողջության։ Հետևաբար որկրամոլության ազդակը պետք է որոնել ոչ թե այս կամ այն խոհանոցի, այլ մարդ անհատի եւ նրան հոգեպես սնող հասարակարգի բարքերի անկման մեջ։ Հենց սրանով է պայմանավորված ուշ կրոնների, այսինքն քրիստոնեության, մահմեդականության, բուդդայականության ու կրիշնայականության սահմանած դիկտատը հասարակարգերի սնվելու ողջ գործառույթների վրա։ Հին հեթանոսական կրոնները բավականին լոյալ էին վերաբերվում որկրամոլությանը, իսկ որոշ դեպքերում նույնիսկ խրախուսում էին մշտական խնջույքներն ու օրգիաները։ Բացի բարոյական սանձարձակությունից նման արարողությունները նաև բացասաբար էին ազդում մարդկանց առողջության վրա։ Հայտնի է, որ հին աշխարհի հասարակություններում բարձր տոկոս էին կազմում գերազանցապես ճարպակալության պատճառով առաջացող սրտանոթային հիվանդություններն ու աղեստամոքսային զանազան ախտերը։ Ուստի սխոլաստիկ կրոնների քարոզած ասքետական կենսակերպը կոչված էր մաքուր պահելու ոչ միայն մարդու հոգին, այլև մարմինը։ Ուտելիքի հանդեպ վերապահումները, պարբերական պասերն ու բուսակերությունը առհասարակ սխոլաստիկ կրոնների կողմից ոչ միայն խրախուսվում, այլև որոշ իմաստով պարտադրվում էր։ Ազգային խոհանոցները մեծ տրանսֆորմացիաներ վերապրեցին այդ ներազդեցության պատճառով եւ առավելապես դրական։ Տեղեկություններ չունենալով այս կամ այն ժողովրդի մասին եւ ծանոթանալով այդ ժողովրդի ազգային խոհանոցին, կարելի է պատկերացում կազմել նրա ազգային բնավորության եւ նույնիսկ պատմության մասին։ Պատմությունն է ստեղծում խոհանոցը, ինչպես եւ հակառակը։ Խոհանոցն ինքն էլ կարող է ստեղծել պատմություն։ Առհասարակ խոսելով ազգային խոհանոցի մասին պետք չէ մոռանալ, որ տվյալ ազգությունը ոչ թե կամովին էր ստեղծում իր խոհանոցը, հարմարեցնելով սննդատեսակների բազմազանությունը իր քիմքին, այլ պարզապես պարտադրված էր սննդի համար կիրառել այն, ինչի վիճակի էր բախշել իրեն սեփական երկրի բնությունը։ Ծովամերձ շրջաններում ապրող մարդիկ գերազանցապես հագեցնում էին իրենց խոհանոցը ձկնեղենով։ Ջրառատ հարթավայրերում բնակվողները օգտագործում էին հավասարապես բրինձ կամ հացահատիկ, ընտանի կենդանու միս եւ բանջարեղեն։
Սակայն ինչ էր առաջարկում բնությունը տափաստանային եւ անապատային վաճկատուն ժողովուրդներին, որոնք չէին զբաղվում հողամշակությամբ եւ նույնիսկ չունեին փայտանյութ մշտական կրակը ապահովելու համար։ Նման պայմաններում ապրող տարբեր ազգություններ տարբեր կերպ էին լուծում բարդ խնդիրը։ Մոնղոլներն օրինակ գերազանցապես սնվում էին կաթնեղենով ու ձիու հուն մսով։ Ըստ 13-րդ դարի հայ պատմիչ եւ մոնղոլական արշավանքների ականատես Կիրակոս Գանձակեցու, նրանք հում միսը թաթախում էին աղաջրի մեջ եւ այդպես էլ ուտում։ Սելջուկ թուրքերը հնարեցին հում միսը երկար պահելու իրենց միջոցը։ Քանի որ նրանք բոլորն էլ հեծյալներ էին, ապա յուրաքանչյուր ոք իր մասնաբաժինը զետեղում էր ձիու մեջքի ու թամբի միջև։ Արշավային երկար անցումների ժամանակ մամլիչի պես վրան նստած հեծյալի տակ միսը ծեծվում ու ջրազրկվում էր, իսկ նախապես պատած համեմունքը աղի հետ միասին պահպանում էր այն նեխումից ու նաև համ էր հաղորդում։ Հայերի կողմից անչափ սիրված բաստուրման սկզբնական շրջանում պատրաստվում էր հենց այդ եղանակով եւ ակնհայտորեն ուներ թուրքական ծագում, իսկ արաբ բեդվինների համար փայտի պակասությունը պատճառ չդարձավ հրաժարվելու եփած կամ խորոված մսից։ Նրանց արած դիտարկումները թույլ էին տվել պարզել, որ մեկ կենդանու ամբողջ ոսկրեղենը հերիք է մի խարույկի համար, որի վրա կարելի է պատրաստել նույն կենդանու ամբողջ միսը։ Հենց այդ պատճառով էր, որ արաբական ավանդական խոհանոցում պատրաստվում էր գերազանցապես ոսկրահան արած մսեղենը, այն է լահմաջոն, քյաբաբը եւ այլն։ Փորձը ցույց է տվել սակայն, որ նույնիսկ սննդատեսակների եւ դրանց պատրաստելու միջոցների սակավությունը ամենևին չի ազդել ազգային խոհանոցների համային հատկությունների վրա, որոշ դեպքերում նույնիսկ հակառակը նպաստել է համեղությանն ու որակներին։ Իսկ եթե որևիցե աշխարհամասում բնությունը առատությամբ մարդուն էր ընծայում սննդամթերքի լայն ու անսպառ տեսականի, ապա այդ դեպքում նույնիսկ ավելորդ է ընդգծել, որ խոհանոցն այդտեղ պիտի աչքի ընկներ գերազանց որակներով։ Արևելյան Ասիան լավագույն ապացույցը կարող է լինել։ Օրինակ չինական ազգային խոհանոցը աչքի է ընկնում իր բազմաբնույթ ու օրիգինալ ճաշատեսակների առաջարկությամբ։ Ծովի բարքերը, մսեղենը, գյուղատնտեսական կուլտուրաներն ու առատ համեմունքը համադրված են այստեղ այնպիսի կոմբինացիաներում, որ պարզապես հնարավոր չէ չզարմանալ խոհարարական հանդուգն երևակայության արդյունքների вրա. Китайский кухня, блюда много, богатая кухня, да. И китайские блюда, когда готовишь, очень честно готовишь. И еще приправа побольше. И вкус тоже разница. И почти все, что может готовить, все готовить. Առհասարակ չինական խոհանոցը չինական կենսափիլիսոփայության համարժեք եւ ուղիղ դրսևորումն է։ Կեցության ու գոյի պատկերացումների չինական մոդելը հագեցած է մտատեսողական հասկացությունների բազմակի շերտերով նույնչափ, որչափ խոհանոցում են համադրված առաջին հայացքից անհամադրելի տարրերը։ Բայց եւ այնպես սխալ է այդ խոհանոցը դիտարկել իբրև արևմտյան քաղաքակրթության չափորոշիչներին օտար ու հակասող սնվելու մշակույթ, որովհետեւ արդեն վաղ միջնադարից Եվրոպան սկսեց փոխարել եւ ադապտացնել իր միջավայրին չինական սնունդը։ Շատերը դեռ չգիտեն, որ բարութից ու թղթից բացի Չինաստանը նաեւ այսպես կոչված լապշայի եւ պաղպաղակի հայրենիքն է։ Առանց այդ սննդատեսակների այժմ պարզապես հնարավոր չէ պատկերացնել աշխարհի եւ ոչ մի խոհանոց։ Հայկական խոհանոցը ժամանակին հարստագույններից մեկն էր բովանդակ աշխարհում։ Այն չէր կարող այդպեսին չլինել, որովհետև Հայաստանում պատմական հանգամանքների բերումով սինթեզվել էին բազմաթիվ մշակույթներ։ Շնորհակալություն։ Դժվժի, սկանչելի գերագորգ պատրաստ։ Մավրիսը սեպևենդի, իմալս այդ չէր։ Սակայն այդ դժվժի պատրաստելու համար թոքը մանր, Աբրիս Նիկողոսը, թոքը մանր պիտի կտրվի։ Կրագը մանր։ Մեր խոհանոցը վստահաբար կարելի է համարել այն եզակի մշակութային բնագավառներից մեկը, որ առ այսօր պահպանել է իր կիրառականությունը։ Այո, ազգային խոհանոցը նախ եւ առաջ մշակութային արժեք է ներկայացնում, ապա նոր միայն մարմնի ֆիզիկական գոյությունը ապահովող միջոց։ Ամենևին էլ զարմանալի չէ, որ հայերը պահպանել են ազգային խոհանոցի բաղադրատոմսերն ու էսթետիկական ավանդույթները։ Խոհանոցը թույլ է տվել յուրացնել բնակլիմայական պայմանների առաջարկած հնարավորությունները,
օգնել է որոշ չափով խուսափել անբերիության ու պատերազմների տարիների հարուցած սովից, ապա վերջապես մշակել է ճիշտ սնվելու ռեժիմ, որն իր հերթին նպաստել է հայկական գենի առողջության պահպանմանը։ Ավանդական ուտեստի համակարգը կազմում է յուրաքանչյուր էթնիկական ընդհանրության, յուրաքանչյուր ժողովրդի ավանդական մշակույթի կարևորագույն տարրերից մեկը, որը աչքի ընկնում իր ավանդութայնությամբ եւ կայունությամբ, այսինքն որքան էլ ժամանակներն անցնում են, փոփոխություններ են կրվում, մշակույթի շատ տարրերի համակարգում, ուտեստի համակարգը, ասենք ավանդական գծերի հետ մեկտեղ ձեռք է բերում նոր գծեր, որոնք շատ հետաքրքիր ձևով համադրվում են եղածին ավանդականին։ Մենք հայերս ելնելով մեր տնտեսական զբաղմունքներից, լինելով դասական երկրագործներ, զբաղվելով դրան զուգահեռ նաև անհասնապահության եւ օժանդակ տնտեսաձևերով, դա որոշակի բազա եւ հիմք է ստեղծել ավանդական խոհանոցի առանձնահատկությունների համար։ Թեև դարերի ընթացքում հայկական խոհանոցը վերարտադրվել է բավական կուռ եւ ընդհանրական մի համակարգի, որն իր առանցքային բաղադրիչներով հավասարապես բնորոշ էր բոլոր հայկական գավառներին, այնուամենայնիվ հայոց ճաշացանկերում էին ներառվել ու սեփականի հետ սինթեզվել նաև հարևան ժողովուրդների բաղադրատոմսերը։ Այսպես օրինակ արևելահայերը, մասնավորապես Ջավախքի, Լոռվա ու Արցախի բնակիչները շատ ճաշատեսակներ ունեին փոխառած կովկասյան ժողովուրդներից, իսկ ասենք Կիլիկիայի, Աղձնիքի ու Սեբաստիայի հայերը չխորշեցին հունական, թուրքական ու արաբական խոհանոցների առաջարկած ուտեստներից։ Արձանագրվեց նաև փոխառությունների հակառակ ընթացքը, ինչի արդյունքում թուրքերը, վրացիները, արաբներն ու պարսիկները հիմնովին յուրացրին ու սիրեցին որոշ հայկական ճաշատեսակներ։ Вообще мне нравится армянская кухня, особенно холовад, мне очень нравится. Еще, ну, есть какой-то еда, я не привык, но я не считаю невкусно. Хорошая кухня. Նախնադարյան Հայաստանի խոհանոցում կիրառվող հիմնական սննդատեսակների մասին բավականին հարուստ տեղեկություններ են հայթայթել հնեաբանական պեղումները, մասնավորապես գյուղատնտեսական կուլտուրաների հատիկները, բուխարիների, օջախների եւ խոհանոցային սպասքի մնացորդները վկայում են, որ դեռ հազարամյակներ առաջ հայերի մեջ ձևավորվել էր սնունդը օգտագործելու եւ պատրաստելու, այսինքն սնվելու բավականին բարձր կուլտուրա։ Սննդի ջերմային մշակումը, այն է եփելը, տապակելը եւ խորովելը սովորական էր ու պարտադիր մեր մեջ այն ժամանակներում, երբ դեռ շատ մեր լեռնային հարևաններ պարզապես հումակեր էին, կամ էլ լավագույն դեպքում օգտագործում էին կրակը առանց համապատասխան սպասքի։ Մեր թվարկությունից առաջ 401-ից 400 թվականները Հայաստան այցելած Քսենոփոնը վկայում է, որ հայկական գյուղերում ամենուր ու բոլոր տներում ինքը հանդիպել է սննդի հարուստ պաշարների, առանձնապես նշելով ցորենը, գարին, զանազան տեսակի ընդեղենը, չամիչը, մրգերի չրերը, խոզի ճարպը, նուշի, գետնանուշի ու քնջութի յուղերը, գարեջուրը, ինչպես նաև բազմահամ գինիները։ Նրա թված ընտանի կենդանիների տեսակները թույլ են տալիս եզրակացնել, որ մեծ տարածում ունեին նաև ձուն, թռչնեղենը, միսն ու կաթնեղենը։ Նույնիսկ բաղադրատոմսերի մասին ուղիղ վկայության բացակայությամբ էլ մնում է միայն պատկերացնել, թե ինչպիսի հարուստ խոհանոց պիտի ունենային մեր նախնիները։ Բոլոր ժամանակներում հայկական խոհանոցի հիմնական սննդատեսակը հացն էր, լավաշը, ոգելից խմիչքների միանձնյա առաջատարն էր համարվում գինին, իսկ զովացուցիչ ըմպելիքների մեջ ամենասիրվածն իհարկե թանն էր։ Առանց թված այս տեսակների ոչ հնում եւ ոչ էլ հիմա պարզապես հնարավոր չէ պատկերացնել իսկական հայկական սեղանը։ Միսը երբեք չէր պակասում հայկական տներում եւ թարմից բացի պահվում ու օգտագործվում էր նաեւ պահածոյացված վիճակում։ Սակայն մսի նկատմամբ հայերի սերը զարմանալիորեն չափավորված էր ու սահմանափակված հստակ ռեժիմով ու պասերով։ Այլ բան էր պանիրը, մածունը, ծավարեղենն ու իհարկե կանաչի։ Հետաքրքիր է, որ ավանդական կենցաղում ի տարբերություն մեր օրերի մսեղեն ուտեստը առօրյայում այդքան մեծ կիրառություն չի ունեցել, ավելի հաճախ օգտագործել են հացահատիկային մթերքներ եւ դրան զուգահեռ իհարկե կաթնեղենը, որ շատ կարևոր, որակական կարևոր տեղ ունի մեր ուտեստում։ Եվ
Ընդհանրապես մեր ուտեստի կարևորագույն բաղադրատարը դա լավաշն է, որ համարվում է հայկական սեղանի զարդը եւ իզուր չէ, որ ասում են հաց ու պանիր, կեր ու բանիր եւ հետաքրքիր է, որ հայկական ավանդական սեղանին եթե կար լավաշ հաց կամ հացի այլ տեսակներ, որոնք թխվում են փռերում եւ պանիր, կատնեղեն, ուրեմն հայ մարդը համարում էր, որ ապահովում է հյուրասիրության մինիմումը։ Գոնե դա պարտադիր սեղանի պետք է լիներ։ Բացի առօրեական սննդատեսակներից հայկական խոհանոցը մշակել էր նաև տոնական, ապա ծիսարարողակարգային միջոցառումները սպասարկող ճաշացանկեր, որոնք նշված առիթների կարևորությանը պատշաճում էին ոչ միայն արտասովոր առատությամբ եւ սննդարարությամբ, այլև հստակ սահմանված խորհրդապաշտությամբ։ Պետք էր հստակ հետևել խորհրդապաշտությանը, քանի որ խոհանոցը եւս անմասն չէր կրոնների եւ հավատալիքների կողմից մարդկային կեցության վրա ներգործվող տոտալ ազդեցությունից։ Քրիստոնեական դոկտրինը մշակել էր թեոլոգիական մի բանաձև, ըստ որի մարդու մարմինը դիտարկվում էր իբրև տաճար, իսկ հոգին իբրև տաճարում Աստծո ներկայություն։ Սնունդը, որ սնում էր մարմինը, պարբերականորեն չվերապահված լինելու դեպքում կարող էր քայքայել այն եւ նշանակում է քանդել ու պղծել, տեղ չտալով նրանում երկրային սկզբի ներկայությանը։ Զանազան պասերը, որոնք ի դեպ բացի սնունդից սահմանափակում էին նաև սեռական հարաբերությունները, կոչված էին արգելելու մարդ էակի ֆիզիկական ու հոգևոր առողջ ֆունկցիոնալության խաթարումը։ Հետաքրքիր է, որ ավանդական կենցաղում նաև օգտագործվել են պասուց տոլմաների կամ պաս ուտելիքների մի ամբողջ շարք, հատկապես այդ մեծ պահքի 7 շաբաթների ընթացքում պաս ուտելիքներ, երբ բացառվում էին կենթանական ցակման ուտելիքները, այդ ժամանակ մարդիկ հենց օգտվում էին այս պասուց տոլմանների, պասուց կերակուրների մի ամբողջ շարանից եւ ասեմ, որ դա բավական դրական ազդեցություն է ունեցել մարդկանց վրա, որոշակի ժամանակահատվածում օրգանիզմը մաքրելով այդ վնասակար նյութերից։ Տոնական ու արարողակարգային միջոցառումները թեև անպայման ուղեկցվում էին խնջույքներով կամ պարզապես առատ սեղաններով, նույնպես պիտի բացառային այս կամ այն ուտեստի օգտագործումը, կամ հակառակը պարտադրեին որոշ սննդատեսակների առկայությունը սեղանի։ Անշուշտ յուրաքանչյուր տոն, իսկ մեր տոնացույցը բավական հարուստ է, ուներ նաև իր տոնական ուտեստը։ Նոր տարվա ուտեստ, որոշակի շրջաններում դա հարեսան էր, պասուց տոլմար, իսկ որոշ շրջաններում 19-րդ դարի վերջից արդեն եւ 20-ի սկզբից արդեն նաև մսով տոլման եւ իհարկե տարի հացը, որ շատ բնութագրական էր նոր տարվա համար, հետագայում այդ փոխինը Սուրբ Սաքսի տոնի ժամանակ, Տյառն ընդառաջի ժամանակ խաշիլ են պատրաստում, ածիկ եւ իհարկե զատկական տոնի ժամանակ հատուկ տոնական սեղաններ պատրաստում, որտեղ պարտադիր պետք է լիներ ձկնեղեն, պարտադիր վրնձով փլավ չրեղենով եւ իհարկե ներկած ձևեր։ Ասելով հայկական խոհանոց, մենք սովորաբար հակված ենք պատկերացնելու մեր ազգին սիրելի դարձած ճաշատեսակները միայն։ Սակայն խոհանոցը դա ոչ միայն եւ ոչ այնքան ճաշատեսակներն են ու դրանց պատրաստելու մեթոդները, որքան սնվելու մշակույթն առհասարակ, սեղան նստելու ավանդույթն ու սեղանի միջոցով հաղորդակցվելու կենսափիլիսոփայությունը։ Հայկական ավանդական ընտանիքներում թե առօրյայում եւ թե տոն օրերին գործում էր հստակ կանոնակարգ, ըստ որի սահմանված էին տղամարդկանց, կանանց ու երեխաների տեղերը սեղանի շուրջ։ Ամրագրված էր վարքագիծը սնունդը ընդունելու ընթացքում եւ նույնիսկ ընդունված էր սննդի բաժնեմասերի բաշխման սկզբունքը։ Ըստ երևույթին սա սնվելու էսթետիկայի նահապետական ավանդական նախատիպն էր։ Հայց մեջ ընդհանրապես հաց ուտելը դա միայն սոսկ ֆիզիոլոգիական պահանջմունքի կամ քաղցի սոսկ բավարարում չէ։ Սա շատ կարևոր գործոն է, մենք հայերս կարևորում ենք հաղորդակցման գաղափարը, որը շատ հստակորեն դրսևորում եւ իրագործում է հենց այդ տոնական կամ սովորական առօրյա հացկերույթի սեղանի շուրջ։ Եվ շատ հետաքրքիր է, որ ի տարբերություն եվրոպական
մի շարք ժողովուրդների կամ նույնիսկ արդեն ամերիկյան մշակույթում, որ ուղղակի ոտի վրա ուտելու այդ սովորույթը բավական ուրեմն արմատացել է եւ նրանք ավելի շատ այդ fast food-երը, չէ, արագ պատրաստվող ուտեստներ եւ ոտքի վրային դա ուղղակի ուտում մենք հայերս շարունակում ենք եւ կարծում եմ դա գոնե մեզ համար ընդունելի է, որ հատուկ կարևորում ենք այդ սեղանի շուրջ հավաքվելու գաղափարը, որտեղ միայն ասենք հաց չէ, որ ուտում ենք, մենք նաև հոգևոր հաղորդակցման, ուղղակի շփման այդ մեր ցանկությունները ուղղակիորեն բավարարում ենք այդ տոնական սեղանի շուրջ, դա շատ կարևոր հանգամանք է։ Ազգային խոհանոցը այն սակավ ժառանգություններից մեկն է մեր մեջ, որն այս խրթին ժամանակներում դեռևս հնարավոր է պահպանել։ Վերջին 2-3 դարերը նշանավորվեցին առաջադեմ գիտության հանդուգն բացահայտումներով ու ասես գլխիվայր շուռ տվեցին ժողովուրդների մինչ այդ չափավորված հանդարտ ու անշտապ ընթացող կյանքը։ Բառացիորեն հաշված տարիներում փոխվել սկսեց մարդու արտաքին տեսքն ու հագուստը, կենսակերպն ու վերջապես մտածելաձևը։ Ճրագով լուսավորված մութ ու անդոր երեկոների բարի հեքիաթներին փոխարինելու եկան էլեկտրական լույսն ու հեռուստացույցներից հեղեղվող ֆիլմերն ու շոուները։ Հայրենի տնից սրտի թրթիրով սպասված ջերմագին նամակներին դուրս մղեցին հեռագրի չոր տառերն ու հեռախոսի թվային կոճակները։ Ամեն ինչ այլակերպվեց մարդու մեջ եւ իր շուրջը, բացի իհարկե սնունդից ու նրա հանդեպ ունեցած մարդկային պարսկա նախասիրություններից։ Արդյոք մեր հարատև կապվածությունը մեր խոհանոցին պատահական է, կամ պայմանավորված է գենետիկ սովորությամբ, կամ էլ գուցե բխում է մեր ֆիզիոլոգիական առանձնահատկություններից։ Իսկ եթե որոշ մարդկանց կողմից հեգնանքի արժանանալով հանդերձ, ասենք որ ազգային խոհանոցի մեջ վերը թված ռացիոնալիստական բացատրությունների հետ մեկտեղված է նաև ինչ-որ վերֆիզիկական մի էություն, որը իդենտիֆիկացնում, նույնացնում է ֆրանսիացուն, ճապոնացուն, վերջապես հային իրենց հայրենակիցների եւ իրենց նախնիների հետ։ Չէ որ դա էլ հնարավոր է, որովհետև փաստերին սովոր գիտությունը, եթե նույնիսկ չի ընդունում այս վարկածը, բայց եւ ընդունակ չէ դեռևս ապացուցել հակառակը։ Գիտությունը գիտություն, սակայն անվիճելի է, որ մեզ հայրից համար ճաշելն ու հաղորդակցվելը, հոգևոր կապ ու մտերմություն հաստատելը միշտ ընդհանրացվել է մեկ բազմիմաստ ու ընդգրկուն բառակապակցությամբ՝ հաց ուտել։ Վաղուց է ինչ քաղաքակիրթ աշխարհը սնվելու ամբողջ ընթացակարգի մեջ ներդրել է յուրատեսակ գեղագիտություն, առօրյա կենսական այդ գործողությունը վերածելով ծանրակշիռ արարողության։ Խոհանոցից օգտվելու մշակույթին հետևելը այլևս բարձր ճաշակի նշան է։ Ինչ խոսք, կարելի է բարձրացնել այդ ճաշակը եւ կարելի է սննդի ընտրության դեպքում բացախնդիր լինել։ Սակայն չպետք է մոռանալ, որ աշխարհի ինչ որ անկյունում դեռ մարդիկ կան, որոնց խոհանոցի միակ ուտեստը հանապազորյա հացն է։ Ոչ միայն հացի վապրեք, բարեկամներ։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում արի եթերում։